És peszkétek, meg boros ellenkor, ez nem csorek szabti, hogy érkenk, aztán orsnánk, parabanek. Pajt a otthon, mert azt vasz, mert karcs, patkam, drávim, szöktis, mert sor, tankacak, kiszvem, zezhet, uhetok, sarunak, enkeli, parabanek, csonó, érke. Harkenk tali szasztón és semmi hamar, osnú meg azt a szurpanóna, ér a hoszki hamar. Azt a szurpokén, mert rálén és irálén nerezte, hoszogig érte leszog nerén, hogy haszkanak azt a hoszka, jöv mermecs antunánk, borbesz hátsz, borbesz ez, mert szóva, mert hokú szóva verana. Harktirócsa. És nászat a hogy mecs tere, ez besz hozzáz, ancsálom el ez temai sorgyen, tehát hozzáz el, bajmat, ú, jep, enor jegbájra az az, hogy csorek sapti mehet padgamon en az, hát tovar a hogy hát, mond mi gyapes tere, ez bára indzé is ezret, hogy hanznir, hanznir. Ú, ancsálom tere, Խոսելեր իմ սրտի հետ Սաղմոս 37-ի հետ սիրելիներս, ես համարներդ կնտերծեմ։ Սաղմոս 37 շատ հետաքրքիր է, բարեպաշտը պետ չէ, որ գայթաղվի չարերի հաջողությունիցը։ Հետաքրքիր էր, ես համար 3-4-5 կկարդամ և կշարունակենք խոսքը։ Տերոջը հուսա և բարի արա, բնակվիր երկրումը և հետևիր ճշմարտությանը, ցնծացիր տերով և նա կտա քեզ քո սրտի ուզածները, տերոջը հանձնիր քո ճանապարհը և նրան հուսա և նա կկատարե։ Լսա, քանի հատ բաներ ասում տերես, 2-3 հատ նախադասության մեջ։ Նորից կարդամ, տերոջը հուսա, այսինք առաջի բանը, որ մենք պիտի անենք, որպես հավատացյալ, մեր հույսը աստու վրա լինի, մեր հույսը ինքը լինի, առաջի բանը, որ կարևոր այս սիրելիներս, որ մեր հույսը չդնենք ուրիշի վրա կամ ինչ-որ բանից բացի աստու վրա, որտև այդ դեպքում արդեն այդ երկրորդ աստված երկրորդականը դառնում, և այդ ինչ-որ մենք հույսներս դնում ենք իրա վրա, այդ մեզ համար կուրք ու հույս ու ապավենը դառնում, որ այդ ինքը մեզի տանում է սխալ ճանապարհը։ Տերոջը հուսա և բարի արա, բնակվիր երկրումն ու հետևիր ճշմարտությանը։ Հետևիր ճշմարտությանը, Հիսուսն ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, հետևենք աստու խոսքին, ճշմարտության ճանապարհին, սիրելիներս։ Ցնծացիր տերով և նա կտա քեզ քո սրտի ուզածները։ Տերովը ցնծա, մենք կարծում ենք հավատացյալը պիտի սենց լուրջ, լուրջ, տենց ամեն ուրախությունից հեռու, նենց մռայլ մի անձնավորություն լինի, բայց հակառակը աստու խոսքն ասում է ցնծա, ուրախ եղիր, այսինքն մենք այնքան բաներ ունենք, օրհնություններ ունենք և ամենից մեծը մեր փրկությունը, որ մենք չենք կարող չծնծանք, ու եթե չենք ծնծում, անպայման ինչ-որ պատճառ կա, պիտի գտնենք այդ պատճառը և ձերբազատվենք այդ պատճառից, որ մեր ծնծությունը խանգարում է սիրելիներս, ծնծա տերոջը, և նա կտա քեզ քո սրտի ուզածները, նա կտա քո սրտի ուզածները, ուրիշ տեղ էլ նույնն ասում, չէ, ասում է, առաջ աստու արքայությունը, նրա արդարությունը խնդրեցեք և նա կտա ձեզ ձեր սրտի ուզածը։ Ուրեմն մեր հայացքը պիտի դեպի աստված լինի, դեպի արքայություն, դեպի արդարություն, ճշմարտության ճանապարհով, այդ մեր ուղղությունն է սիրելիներս, և ասում է, ցնծությունով գնա ճանապարհը։ Ինչ որ անում ենք, հիշում եք, ասում եմ, եթե օգնություն եք ուզում մեկին տակ, ողորմություն եք անում, ասում եմ, սրտանց ուրախությունով արեք, անգամ ուրիշին տալը, ամեն, այսինքն ճանապարհ ուրախության, կյանքի ճանապարհը, ոչ թե հուսահատության ճանապարհ, ոչ թե տխրության ճանապարհ, ու մենք պիտի ճշտենք այս մեր ընթացքը, սիրելիներս, եթե ուրախ չենք, եթե ողորմած չենք, եթե ճշմարտությունից հեռու ենք, պիտի հետ դառնանք, պիտի հետ դառնանք, աստու խոսքը մեր ուղղությունը ցույց է տալիս, սիրելիներս, և հաջորդը ասում է, տերոջը հանձնիր քո ճանապարհը և նրան հուսա և նա կկատարե, տերոջը հանձնիր քո ճանապարհը, մենք շատ անգամ
տարբեր բաների համար մտածում ենք, մեր կյանքի համար, մեր երեխաների համար, ապագայի համար, սրա նրա համար, ու մտահոգվում ենք, հուսահատվում ենք, եւ ընկնում ենք տարբեր մտածմունքների մեջ, որ մեր ուրախությունը մեզանից խլում է։ Ասում ենք, հանձնիր Աստծուն, հանձնիր։ Մենք ես մի անգամ մեկ ինձ համար սենց բացադրեց, որ ճիշտ հանձնելը մեր խնդիրները ոնց որ մի հատ փուչիկ լինի ու թել ունի պոչին, չէ՞։ Մենք ամեն անգամ ասում ենք, Տեր Աստված, հանձնում ենք քեզի, այդ ուզում ենք բաց թողնենք դեպի երկինք է դա, բայց այդ թելը թաքուն մեր ձեռքում պահում ենք, պետք է բաց թողնենք այդ թելը, որ այդ մեր փուչիկը, այդ մեր խնդրանքները, այդ մեր ուզածը բարձրանա դեպի Աստված, եւ մենք ձեռ բազատվենք, որովհետեւ քանի որ այդ պոչը մեր ձեռքում է, այդ Աստուն չի հասնում, որտեղ մենք ենք ուզում, մենք կառավարենք, մենք ենք ուզում լուծենք այդ հարցերը, եւ դրա համար էլ հենց մնում է, որովհետեւ որ Աստու խոսքին հակառակ ենք վարվում, ասում է՝ Տերոս չէ հուսա եւ հանձնիր քո ճանապարհը եւ նրան հուսա եւ նա կկատարե, նա կկատարե։ Մենք գալիս ենք, ինչ ենք անում, մենք գալիս ենք, ուզում ենք, որ մենք կատարենք մեր ուժերով, մեր իմացածով, եւ այդ չի ստացվում, եւ ավելի ենք հուսահատվում, սիրելիներս։ Բայց եթե սկզբից մեր հույսը դնենք Աստծո վրա եւ Աստծո խոսքի համեմատ քայլենք, ամեն բան իր տեղը կանգնի։ Փառք Տիրոջը, ու տեսնում ենք, որ այս ամենալավ նմուշը, որ այդ հուսահատությունը, այդ վախը, այդ ինչ ասեմ, Իսրայելի մեղքը, ավելի շուտ մեղքը, որ ունեցավ, ինչ էր, որ իր հույսը, իր նայվածքը, թեկուզ Աստված այդքան բարիքներ, օրհնություններ, հրաշքներ արել իրանց համար, բայց էլի իրանք ինչին անում, տրտմում են ու նեղվում են ու հենց մեծ դժվարության են հասնում, սկսում են Աստուն բողոքել։ Ասում եմ, որ եթե դու նայես Ելիս 14:14, ասում է՝ Եհովան ձեզ համար պիտի պատերազմե եւ դուք լուրը կացեք։ Մենք շատ անգամ մեղքի մեջ ենք ընկնում, ինչու, որտեղ երբ որ հուսահատվում ենք, սկսում ենք անկապ բաներ խոսալ։ Մե բաներ, որ չպիտի խոսանք, խոսում ենք։ Մեղք են գործում, սկսում ենք տրտընջալ, սկսում ենք Իսրայելի նման, հիշում եք, որ հասել են Կարմիր ծովին, Փարավոնի զորքն էլ իրանց հետևից էր սկսան, Մովսեսին ասել, միթե բան չկար, հող չկար Եգիպտոս, որ մենք այնտեղ թաղվենք, որ պիտի գայենք ըստե այս դժվարության մեջ, սկսան տենց անկապ մեղք բաներ խոսալ եւ Աստուն բարգացնել, կամ էլ սկսում ենք մենք էլ մեր կյանքում նույնն ենք անում, որ սկսում ենք Աստուն մեղադրել, որ ինչու էս, որ էս է լավ, այնն է լավ, միշտ պիտի լուր մնանք, պետք է լուր մնանք, պետք է լուր մնանք եւ սպասենք Աստծուն։ Եվ այդ ժամանակ Աստված կգործի։ Շատ կարեւոր է, սիրելիներս, որ այս 3 հատ, այս խոսքը ինչ ասում, 3 4 5-ի մեջ, Սաղմոս 37. Հուսա, ցնծա, հանձնիր, համբերիր եւ սպասիր։ Շատ կարեւոր է, որ մենք սպասենք Աստծուն։ Մենք ամեն ինչը կարծում ենք կոճակա, պիտի սեղմենք եւ ստացվի, աղոթքա պիտի անենք եւ անմիջապես կատարվի, բայց այդպես չի, Աստու ճանապարհները տարբեր են մեր ճանապարհներից, եւ շատ անգամ պատահում է այն, ինչ որ այդ ռոպեին մենք կարծում ենք մեր կարիքն է, որ պիտի աղոթենք ու ստանանք, հետո պատահում է, տեսնում ենք, ի՞նչ լավ որ Աստված չպատասխանեց։ Ի՞նչ լավ որ Աստված մեզ չտվավ այդ բանը, որովհետև մենք մեր ոտի առաջն ենք տեսնում, բայց Աստված ամեն ինչ իր աչքի առաջ է եւ ոչ մի բան թաքուն չի իրանց աչքերից։ Այս շատ կարեւոր է, սիրելիներս, որ մենք այդ ձև նայենք։ Ես երեխեքս, որ փոքր են, մեր տունը այնպես էր, որ ննջարաներն ու հյուրասենյակը մեջտեղը դուռ ուներ, ու ես իմ երեխաներին տենց իմ բացադրում, որ տեսեք, այս դուռը, որ փակ լինի, ոչ ոք չի տեսնում, այլ մեկ կողմը ինչ կա, բայց Աստված վերևից տեսնում է։ Այսինքն մատ ընթացիկ կյանքի մատ ձև էր, որ երեխեքը հասկանան, որ եթե դուռը փակ է, իրանք դուռի հետև չեն տեսնում, Աստված վերևից տեսնում է, խնդիրներն էլ նույնն է, մենք կարող ենք շատ բաներ չենք տեսնում, բայց Տերը տեսնում է եւ հարմար պահին ինքը պատասխանում է։ Հիմա կամ այդ ռոպեին հարմար չի, կամ ինքը ավելի լավն է ուզում տա, կամ ընդհանրապես ինքը այդ հարմար չի տեսնում մեզ համար։ Շատ կարևոր է, մենք չպիտի մտածենք այն, ինչ որ մենք մտածում ենք, անպայման հենց այդ պիտի կատարվի։ Պիտի հուսանք, պիտի հավատանք եւ պիտի լուր սպասենք։
Ամենակարևոր խնդիրն այն է, որ մենք մեր բերանից ինչը փակենք, որ անկապ մեղ չխոսենք ու չխանգարենք Աստու գործին։ Այդ շատ կարևոր է, որ հավատքով եւ լուր սպասենք, որովհետեւ որ բերանի խոսքերը մենք ասում ենք, որ բերանի պտուղը կուտես։ Երբ որ մենք գալիս ենք հակառակ բաներ ենք ասում մեր աղոթքին, ինչ ենք անում, մենք կյանք ենք տալիս այդ հակառակ բաներին, չէ՞։ Ուրեմն մենք հենց ինքներս դեմ ենք գնում մեր աղոթքին, բայց երբ որ մենք աղոթում ենք, օրինակ պիտի անձրև գա, պիտի սպասենք, ոչ թե սկսենք երաշտից, էսից, ենից, նեղվենք կամ ասենք, չեմ անում, տարբեր բաներ, պիտի համբերենք, եվ էդ է ճանապարհը սիրելիներս։ Ասում ա, Աստու վրա կենտրոնանանք և մեր մտքերը էդ ուղղությամբ տանենք։ Մաթևոս 6:33 Սակայն առաջ Աստու արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ այդ ամենը կտրվի ձեզ։ Ուրեմն մենք ամեն մեր ուզածը, մեր խնդրվածքը պիտի Աստու կամքի մեջ լինի, պիտի նույն ուղղության մեջ լինի, սիրելիներս, Աստու արքայությունը եւ արդարությունը։ Երբ որ այս թեմայից, այս ուղղությունից դուրս է լինում, արդեն հարց է, որ մենք կստանանք թե ոչ, որովհետեւ որ կարևոր է, որ մենք Աստու մեջ մտածենք, Աստու մեջ խոսենք, Աստու մեջ գործենք, այդ նույն ուղղության մեջ մենք տանենք, այսինքն այդ մեր նպատակետը պիտի Աստու արքայությունը լինի եւ արդարություն լինի, եւ մենք ճշմարտության ճամփով գնանք եւ ծնծությունով ու ուրախությունով գնանք։ Մի խոսքով այս ամենը այդ է պարունակում խոսքը։ Բայց դու Սուրբ ես եւ ով Իսրայելի գովությունների մեջ բնակողդ։ Սաղմոս 22:3-ն ասում։ Ինքը մեր օրհնությունների, մեր գովությունների մեջ է բնակվում, սիրելիներս։ Նորից եմ կարդում։ Բայց դու Սուրբ ես, ով Իսրայելի գովությունների մեջ բնակողդ։ Երբ որ մենք աղոթում ենք, երբ որ Աստուն գովում ենք, երգում ենք, փառաբանում ենք, Աստու ուշադրություն գալիս է մեր վրա։ Ես շատ անգամ փորձեր եմ սիրելիներս, ինչքան որ երգում ենք, այդ ուրիշ, բայց երբ որ աղոթքի պահին, երբ որ սաղմոս եմ, պատարակն եմ երգում, պատարակից հատվածներ, ճիշտ նմանում է հոգևորս երգեր ինձ համար աստիճաններով բարձրանամ, բայց պատարակի երգերը ճիշտ որ լիֆտ եմ նստում, ասես միանգամից ճիշտ մարդու տանում է դեպի այն, որ զգում ես դու արդեն Աստու ներկայության մեջ ես, եւ շատ կարեւոր է, որ մենք աղոթքի ժամանակ անպայման ուրախությունով, երգով, օրհնություններով, բարգ տալով, շնորհակալությունով հայտնելով ենք Աստու ներկայության մեջ։ Այդ շատ կարևոր է, սիրելիներս, եւ մեծ գաղտնիք է մեջը պարունակում, որովհետեւ Աստու ուրախությունն ենք մենք պատճառ դառնում եւ ասում ենք, մեր զորությունը Աստու ուրախության մեջ է։ Այդ շատ կարևոր կետ է, որ մենք պիտի հաշվի առնենք։ Աստված բարձրանում է ցնծության օրհնությունով, Տերը փողի ձայնով։ Սաղմոս 47:5։ Շատ կարևոր է, որ մենք Աստու ներկայության մեջ շնորհակալությունով, երգով, փառաբանությունով, օրհնելով, գովելով գնանք, եւ Տերը օրհնում է եւ լսում է, եւ Աստված կատարե բոլորիս խնդրանքները, այն ամեն ինչը, որ իր կամքի մեջ է, Տերը օրհնե մեր երկիրն ու մեր ժողովուրդը։ Հիսուսի անունով ամեն։